Ողջունում եմ բոլորիդ։ Այսօր հունվարի արդեն 10-ը 2023 թիվ Նիկոլ Փաշինյանը տվեց իր հերթական ասուլիսը։ Ես երբևէ իր ասուլիսը չեմ նայել, բայց հաճախաբար այսօր ծանոթանում եմ ինչ է այնտեղ ասել Նիկոլ Փաշինյանը։ Այն ինչ որ արդեն ծանոթացել եմ, սա կմնա պատմության մեջ որպես Նյուրնբերգյան դատավարության արդեն նախնական էտապ, որովհետև բազմաթիվ ցուցմունքներ է տվել արդեն Նիկոլ Փաշինյանը իր եւ իր հանցագործ կառավարության նկատմամբ։ Այսինքն այս ամեն ինչ ինչ որ այսօր ասելա, բավական է, որ կյանքով մեկ Նիկոլ Փաշինյանի կառավարության հետ բանդակվի, ցմա, կամ ինչպես կասես դասականը, ցմա մահապատիժ։ Հա, ինչ է ասում։ Ես ընդամենը մեկ հիմա ֆրազն եմ բացահայտում, վերդուսում իրա, որը վերաբերվում է Արցախի շրջափակմանը, որ եթե դիմեն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, դա նշանակում է դեմ գնալ Ռուսաստանին։ Սա ասում է ՀՀ վարչապետը։ Մենք բազմիցս ասել ենք, որ հենց դրա համար ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին չի դիմվում, հա, բայց ուրիշ բան էլ մենք ենք դա ասում, ուրիշ բան է, որ ՀՀ վարչապետը խոստումանում է դրա մասին։ Այսինքն ինչ է բացատրում Հայաստանի վարչապետը, որ 120,000 շրջափակված մարդ այսօր Արցախում է միայն այն պատճառով, որովհետև ապա շրջափակմանը դեմ է Ռուսաստանը։ Այսինքն 120,000 մարդու կյանք վտանգված է միայն նրա համար, որ այս կառավարությունը չգնա դեմ Ռուսաստանին։ Այսինքն ուրիշ բառերով ասած, 120,000 մարդու ապա շրջափակումը, ապա շրջափակմանը դեմ է Ռուսաստանը։ Եվ սա ասում է մի երկրի վարչապետ, որը կնքել է այդ ստորագրել է այդ հանցավոր համաձայնությունը։ Սա հանցագործության մասին հայտարարություն է։ Հիմա ուզում դիմեմ արցախցիներին, մասնավորապես Արտակ Բեգլարյանի, որ աղմկում է Երևանի փողոցներում։ Արտակ Բեգլարյան, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ չեք ուզում դիմեք, որովհետև ինչպես ձեր Նիկոլն է հայտարարում, դուք էլ նույնն եք հայտարարում, դա դեմ է Ռուսաստանին։ Հիմա ես հարց եմ տալի, ինչ եք ուզում դուք ՄԱԿ-ից և ինչ եք հարամցնում ձեր ժողովրդին, ինչի եք ձեր ժողովրդին ակտեն մեկ ամիս խափում, որ դուք գործով եք զբաղված Երևանում։ Դուք մեկ ամիսա խափում եք ձեր ժողովրդին, որ դուք ինչ-որ գործով եք զբաղված Հայաստանում, Երևանի մեջ, ՄԱԿ-ի ներկայության առաջ։ Եվ որ դուք չեք դիմում ՄԱԿ-ին մի պարզ պատճառով, որ դուք եք ինչպես Հայաստանի դավաճան կառավարությունը, ամեն ինչ անում եք ռուսատարածաշրջանում մնա, որովհետև ինչպես դուք եք խոստովանում, ապա շրջափակմանը դեմ է Ռուսաստանը։ Ինքը չի անում, չի էլ թողում ուրիշի անի։ Մեզ ես հարց եմ տալի, դուք մեկ ամիս արդեն Հայաստանի փողոցներում եք, Երևանի փողոցներում եք, ինչի եք ձեր ժողովրդին խափում։ Մենք դա լավ գիտենք, մեզ ես բազմիցս ես գոնե իմ առուտուններով ասել եմ, որ դուք, եթե ՄԱԿ-ի դեմ եք և չեք դիմում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին խաղապահների պահանջով, նշանակում դուք խափում եք։ Այսօր այդ մասին հայտարարում է ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, որին դուք չեք հակասում ձեր հայտարարություններով, հա՞։ Ինչ եք անում դուք Երևանում եւ ինչ եք խախտում ձեր ժողովրդին։ Եվ ամենակարևոր հարցը, եւս որքան եք պահելու պատանդ 120,000 մարդու, որովհետեւ հասկանալի չէ, որ ապա շրջափակմանը դեմ է Ռուսաստանը, եւ ցանկացած գործողություն, որը կլինի Արցախ ապա շրջափակելու համար, դա ինչպես դուք եք ասում, նշանակում է գնալ դեմ Ռուսաստանին։ Հիմա նորից հարց, որքան եք պատրաստում շրջափակված պահել Արցախի ժողովրդին։ Սա նաև հայտարարություն է, Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, ոչ թե հայտարարությունը միայն իր հանցագործության մասին, այլ բացահայտումը նաև ձեր հանցագործությունները, այն շուտ դուք մեկ ամիսա իրականացնում եք։ Եվ ինչպես դուք եք խոստովանում թաթար ռուբլի վերանով, դուք ոչ մի բանակցության մեջ չեք գտնվում, այսինքն դուք նստած ինչ-որ բանի եք սպասում։ Ես հասկանում եմ դուք ինչ եք սպասում, եւ բոլոր խելոք մարդիկ հասկանում են դուք ինչ եք սպասում, եւ ռուսը կբարիանա եւ կբացի այդ ճանապարհները։ Հարցս մնում է ուժի մեջ, դուք դեռ պարտավոր եք ինձ եւ Արցախում բոլորիս, մեզ հայրիս, ով որ մտահոգված է Արցախի ճակատագրով, պատասխանել, որքան է տևելու Արցախի շրջապատումը դեռ, եւ դուք դեռ որքան
պիտի Ռուսաստանի շահերի դիմաց զոհաբերեք 120 000 մարդ։ Այս հարցը պատասխանն է ուզում, եւ դուք պարտավոր եք տալ։ Լավ մնացեք։